որ այդ մասը իսկապես կա, թե 24-րդ հոդվածի 2-րդ մասը։ Հանրապետության նախագահ կարող է ընտրվել 40 տարի մնացած, առնվազն վերջին 7 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող և Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվող և ընտրական իրավունք ունեցող յուրաքանչյուր կողմ։ Այդ վերջին 7 տարին վերաբերում ինչպես քաղաքացիությանը, այնպես էլ նստակյացությանը։ Այնպես որ այստեղ որևէ ժողովրդի հետ կապված հոդվածում հստակ դրված է 5 տարի բնակություն և 5 տարի քաղաքացիություն։ Մասնակցում այստեղ Այստեղ խմբագրական ուրեմն փոփոխությունների կարիք կա և որպեսզի դուք տեսնեք, մենք դա նկատել ենք, հենց նույն 47-րդ հոդվածի 2-րդի հետ կապված գրվածը, որ 124-ի 2-րդի հետ պետք է համապատասխանեն։ Սա իսկապես այն դեպքն է, որը որ մեզ նաև օգնում է, ճիշտ ենք նկատել ենք, բայց կարող են լինել բազմաթիվ հարցեր, որոնք իսկապես մասնագետները ինչքան են փորձված լինեն, սահմանադրությունը միևնույնիսկ հաստատում չի, որ կարողանաս մեկից ընդօրինակել, գրել ու 100%-ով վստահ լինել, որ դու կատարյալ տեքստ ես տեսնում։ Սա այն հարցերից մեկն է, որը իսկապես մեզ ուտելու է բարելավել տեքստը։ Շնորհակալություն այդ նկատառումը։